Սովետական Միությունում Ստալինի ժամանակ եղել է դատախազ Վիշինսկի ազգանունով։ Կա մի ասացվածք, որը վերագրվում է նրան։ Այդ ասացվածքն այսպիսին է. «Մարդը լինի, հոդվածը կգտնենք»։ Հոդված ասելով ի նկատի ունի քրեական օրենսգրքի հոդվածները։ Առաջի հայացքից կարող է թվալ, որ Ստալինյան Սովետական Միությունը բռնապետություն էր, բայց այժմ գոյություն ունեցող 200 պետություններից երևի 70-80 տոկոսում նման կանոն գործում է, և այդ կանոնը գործում է ամենաներքևից մինչև ամենավերև։ Եվ դա է պատճառը, որ բազմաթիվ երկրներում որոշ ղեկավարներ մեկ-երկու շրջան ղեկավարելուց հետո, եթե լինում է հնարավորություն, անպայման կառչում են իրենց աթոռից, քանի որ գիտեն, եթե պաշտոնը թողնեն, պաշտոնը թողնելուց հետո իրենց գլխին մի քանի քրեական հոդված է կախված։ Եվ սա միայն մի երկրում չի եղել, նման բաներ եղել են բազմաթիվ երկրներում։ Եվ դա է պատճառը, որ բազմաթիվ երկրներում պետության ղեկավարները վախենում են գնան հանգստի։